լավ էլ սուր աչք ունես, կարը չկա։ Այդքան բան։ Եթե ինքը չի վախենում գեղեցիկ կնոջ հետ հանրային վայրում գտնվել, ուրեմն գործնական հանդիպում ա եղել։ Լիլի, աչքերդ բացիր։ Ով էր այդ տղամարդը։ Ողջ հանրապետությունը իրան ճանաչում է, դու չես ճանաչում։ Իհարկե ճանաչում եմ, այսօր ինձ հյուրեր եկել։ Համարիկ։ Ասեցի սարքեմ կբերեմ, չէ՞։ Բայց ոնց ասազում իմ խալաթը քեզ։ Խորս արև։ Ես դրան պետք է սատկացնեի։ Չնայած դրան ինչ անում եմ, չի սատկում։ Պատդոշ է էդի։ Լևոն ջան, մի բան ասեմ։ Սոնան ստիպողաբար սրճարան չէր գնում։ Հիմա ինչ ես ուզում դրանով ասես։ Ուզում եմ ասել, որ Սոնան երեխա չի ու իրեն չեն կարող խաբեն ու ինչ-որ տեղ տանել, հասկացար։ Չէ, հասկացա։ Սոնան հիմա շատ վատ վիճակում է ու հնարավոր է չի հասկացել ինչ է անում։ Իսկ այդ թրջվածը ինչ ասես կարար ասեր, որ Սոնան հավատա իրան։ Այդ մարդիկ ուղղակի հոգնել են հիվանդանոցային պայմաններից ու գնացել են սրճարան հյութ խմելու։ Ինչ կա դրա մեջ։ Հա բա ոնց, հո ինչ չես պաշտպանելու։ Ինգեր հութ պետքա չէ պաշտպանես։ Մի րոպե։ Երեսունյոթ ես։ Լավ է չեմ մեռնի ու հիմա պատրաստ եմ ես էլ գամ քո հետ։ Չէ, դու ոչ միտեղ չես գա իմ հետ։ Չես ջոկեր Թամարիկ, ուր գնում եմ պոչի պես գալիս ես։ Այ քեզ բան, Սոնայի մոտ չես գնում։ Չէ, ես ուրիշ գործեր ունեմ։ Սոնան էլ իրեն մխիթարող է գտել արդեն։ Լրիվ մանուշակ մանկապարտեզն է։ Երբեք մեծանալու Լևոն։ Գլուխս ցաված էլի։ Հանգստացի, ինչ ես ոտավորվել։ Հեսա ես մկոին կզանգեմ, տեղ կբերի, կզանգեմ կուրսի երեխեքին կգան կողքդ կլինեն։ Ով էլի Լևոն խնդրում եմ, ոչ մեկի հավեսը չունեմ։ Լավ, դու հանգիստ տեղի, ամեն ինչ լավ կլինի։ Լևոն, ես ուզում եմ քո հետ գամ։ Սկույշ, Դավիթ ջան, սկույշ։ Ոյ կներոս։ Աստի։ Դու մի երկու րոպե հանգստացի, ես գնամ մի բան պատրաստեմ, բերեմ կեր, հետո տեղերդ բացեմ պարկի, հա։ Չէ, տեղաշորը պետք չի բացել, շոքա չեմ պարկելու ստեղ կնստել։ Իմոն է, տոպրակները խոհանուստանա։ Շնորհակալ եմ Վազգեն ջան։ Սպասի հաց դնեմ ուտենք, հետո կգնաս, հա։ Չէ, մերսի, սաղ լավ է, սոված չեմ, թող ձեզ Դավիթը հանգստանա։ Այդ տղա արի ներս չեմ մեռնի, հանգիստ տեղի։ Ամեն խոսալու բան կա արի։ Դե լավ, դե որ տենց է իշտեմ մեքենայի դռները փագեմ գամ, հա։ Վազգեն ջան, որ խնդրեմ հետդ հաց կբերես։ Առանց խնդրելու դեպի ման, ինչ խնդիր կա։ Ող դուր ես երեխ։ ձեզ Դավիթ, նեղացնում ես արդեն, հեսա կգամ։ Խմելու բան կար տունը։ Դու դեռ խմելու մասին ես մտածում։ Գներես։ Հա, պապ։ Պապ ջան, հեսա գալիս եմ։ 10 րոպեից այդտեղ եմ։ Լավ, պապ։ Դու հանգիստ պարկի, ես մի քիչ ուշոտ կգամ, դուրն էլ դրսից կփակեմ։ Լավ։
Բրավո Թամարիկ, բրավո։ Դու հասար քո ուզածին։ Քո խմելու պատճառով չէր, որ Սերոպը այս վիճակում է հայտնվել։ Եթե այդքան չխմեիր, ուղեղը չմտագներ, ոտքերի վրա կանգնել կարողանայիր, Սերոպից տես չէին ծեծի։ Լավ էլի Մարին, դու ոնց որ կրակի վրա յուղ լցնես։ 1000 անգամ ասացի, որ դրանք կոնկրետ եկել էին այդ նպատակով փողոցից։ Համել հաց ենք ուտում, ասացի մի բաժակ մի բան խմենք։ Նախ քեզ խմել չի կարելի, որովհետև դեղեր ես խմում։ Այն տղն էլ ղեկի վրա է։ Ու ոչինչ կդիմանաս։ Որ ողջ ես մնացել, այդ կենացը հյութով կխմես։ Լավ, դու ինձանից լավ գիտես, իրավունք ունես։ Լեոն ջան։ Լավ կլինի մորդ վերցնես ու գնաս երկրից։ Չէ, պապ։ Ես քեզ մենակ չեմ թողնի։ Քո այստեղ մնալով դու ինչ ես օգնել Լեոն։ Հակառակը։ Ես ավելի հանգիստ կլինեմ։ Մաքուր, հանգիստ խոսի։ Ինչ ես արել, որ վախենում ես, պապ։ Այսինքն մի բան արել ես։ Մերսի քեզ շատ։ Մերսի քեզ շատ ամեն ինչի համար, ոնց որ իմ պահապան վեշտակը լինես։ Բայց սկի անունը տե չգիտեմ։ Օլյա, անունս Օլյա է Սերոպ։ Չեր սեպապս ռուսական ֆրոնտից Գյումրի ներմուծած իսկական հայկական անուն է։ Օլյա։ Սիրուն անուն է, մեջը ոնց որ երաժշտություն լինի։ Փոքր ժամանակ, որ մաման պրեմենյան երաժիշտները մուլտներն իմ էացնում, սկսում էի լացել։ Ինչի։ Հենց հասնում էր այն պահը, որ ավազակները երգում էին Օլյալյա, մի տեսակ ջղայնանում էի։ Ինձ թվում էր, թե իմ անունը Օլյա են դրել, որովհետև այն ավազակու անունն էլ է Օլյա։ Անդադ լացում էի, ասում էի, ես չեմ ուզում ավազակուի լինեմ։ Այնքան լացեցի, վերջը տատիկս սկսեց ինձ արև շատ կանչել։ Երկուսն էլ ոնց որ հրեշտակի անուն լինի։ Հապ մի ամաչացրու։ Քո անունը հաստատ պապիկիդ անունն են, չէ՞ դրել։ Հա, հորական պապիս անունն է եղել։ Պարզ է։ Մեր հայերը սիրում են իրենց երեխաներին տատիկ պապիկների անուններով կոչել։ Դրա մեջ ինչ-որ խորհուրդ կա։ Համ էլ պարտավորված է զգում տոհմիտ անունը բարձր պահել։ Դե մեծանում նոր ես հասկանում։ Նայածով, ամբողջ կյանքում ինձ կանչել են աղջի Օլյայի թորստեղ արի։ Ես էլ վազելով գնում էի։ Եթե հանկարծ չգնայի, ասելու էին քայն Օլյան կարգին կնիկ է, ես թորնում եք հաշեցպես անանգաչ։ Տատիկս էլ որ իմանար ինձ այդպիսի բան են ասել, կկանչեր, մազերս մի հատ լավ ծիկ պոչ կկապեր ու կասեր Օլյա աղջիկ, անունս բարձր պահի, թե չէ մազերդ կխուզեմ։ Բա այդպես պարտավորեցնող բան է տատիկ պապիկի անունը։ Հոգնեցիր, ուզում ես քնի։ Չէ, նորմալ է։ Այս երկու օր քնած եմ էլի։ Համ էլ խոսա, սիրուն ես խոսում։ Ինչ խոսամ։ Հայդեպ շատ անուշիկ քուրիկ ունես։ Քո համար շատ է անհանգստանում։ Գիտեմ։ Դեմքը շատ ծանոթ է, բայց չեմ կարողանում հիշեմ, թե որտեղ եմ տեսել իրեն։ Սերոպ, լավ չես զգում քեզ։ Ուզում ես բժիշկ կանչեմ։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի ուզում եմ քնամ։ Հա, քնի իհարկե։
Սխալ ես արել, որ գնացել ես Ծատուրյանի մոտ։ Փաստորեն այդ սխալի համար ես ուզում այն երկրից փախցնես։ Ճիշտ արտահայտվի, Լևոն ջան։ Ոչ թե փախցնում եմ, այլ ապահով տեղ եմ ուղարկում։ Այդ ումից ես ուզում ինձ պաշտպանես, պապ։ Լսի, դու չես մեծացել։ Չես հասկանում, որ խառը ժամանակներ են։ Այսինքն խառը ժամանակներն են, պետքա սուզվենք ջրի հատակը, սպասենք միջև անցնի վտանգը։ Հա? Ես ամբողջ կյանքս մտածել եմ, որ իմ հերը արդար քրտինքով աշխատել։ Շարունակի է տենց էլ մտածել։ Գիտես պատը որն է, պապ, որ խոսքդ ու գործդ չեն համընկնում իրար։ Ժամանակը ցույց կտա տղես։ Հիմա լսի։ Ուշադիր լսի։ Ես այսօր տուն չեմ գնում։ Պարտադիր չի, որ մայրը դրա մասին իմանա։ Դու իմացար հերիքը։ Դաչայում եմ լինելու։ Մի երկու կարևոր հանդիպում ունեմ։ Մի երկու հարց կա լուծելու։ Իսկ դուք հանգիստ առանց որևէ մեկի բան ասելու կգնաք հանգիստ մի երկու շոր նոր կվերցնեք ու գիշերը կթռնեք։ Ձեր տոմսերը արդեն բրոնյա արած են։ Կարծում եմ մայրդ այնքան խելացի կգտնվի, որ չի զանգի ինձ։ Անցած անգամ ես քեզ լսեցի։ Արսանիքի օրը։ Հիշում ես ինչ ասացիր։ Վեշերդ հավաքի ու անցի տուն։ Ես քեզ լսեցի ու սխալվեցի։ Այս անգամ նույն սխալը չեմ կրկնի։ Ես պետքա մնամ քո կողքը։ Իմանամ ով է մեր մեջքի հետևում խաղեր խաղում, որ գտնենք ու մեջքը ջարդենք։ Չէ, պապ, ոչ միտեղ չեմ էթա։ Դու պատկերացնում ես քաղաքում ինչ կխոսան։ Գարեգին Տիգրայանի տղեն թռել է, վեշ մեշոկը հավաքել, հորը մենակա թողել։ Չէ, պապ, ի տարբերություն քեզ ես մենակ չեմ թողել։ Սպասի, Լևոն։ Սպասի։ Ասա, պապ, լսում եմ։ Թող ես անգամ քո ուզածով լինի։ Բայց այդ աղջկան գնա ու բեր մեր տուն։ Չհասկացա։ Այսինքն Անիտ, բայց արժի որ Դու հանգստացի ու ինձ լսի։ դրանից ինչ է փոխվելու։ Գիտես ինչ է փոխվելու, սիրուն ջան։ Ասա։ Երանոսյանի նման տականքները կվերանան երկրի երեսից։ Եթե նույնիսկ մենք չկարողացանք իր հախից գանք, սրանից հետո այդ անմեղ երեխեքը կիմանան, որ կարան պայքարեն այդ տականքների դեմ։ Անիտա, Երանոսյանը ինձանից հաշվեհարդար կտեսնի։ Թող փորձին, մեր ուզածն էլ հենց դա է։ Մի քիչ հետ գնա։ Անիտա, ձայնս էլ եք չէ փոխելու։ Ոնց ուզես։ Հիմա քո խնդիրը գիտես որն է։ Դու պիտի քո էմոցիաները դնես մի կողմ ու ցավը հաղթարած ուժեղ կնոջ վստահությամբ ներկայացնես այն ինչ որ կատարվել է քո այդ տարիներ առաջ։ Հասկացար։ Ու չմոռանաս, որ մենք ուժս կինո չպիտի ներկայացնենք։ Դե հա, դա չանիմաստ կլիներ։
Ալին, հանգստացի։ Հասկանում ես, մենք պետք է գիտակից հանրությանը ցույց տանք, թե ինչ տականքներ են թրեշտակի թևեր առած դատապաշտպաններ ներկայանում, հասկանում ես։ Բայց գիտես ինչն է ծիծաղալում, որ փաստորեն ես հիմա Տիգրանյանին եմ պաշտպանում։ Տեսնես ինքը գիտի, թե ինչ տականքներով է շրջապատված։ Դու կարծում ես, որ ինքը տեղյակ չի։ Դե, չգիտեմ։ Գուցե տեղյակ է, գուցե չէ։ Բայց գիտես, այսօր իր աչքերի մեջ նենց խորը հիասթափություն տեսա։ Իհարկե չգիտեմ, թե ով է այդ տնաշեն բրոգերին հիասթափեցրել, աչքերի մեջ գրված չէր։ Տնաշեն թե տնաքանդ։ Վերջին դեպքերից հետո բնականաբար տնաքանդ։ Լավ, արի չշեղվենք։ Հաշվում եմ, մինչև 10 օրեք եմ տալիս։ Բայց լավ կլներ դեմ գտերը վար։ Չհամոզես։ Ոնց ուզես։ Բայց գիտես չէ, հաջորդ անգամ դու ես համոզելու ինձ։ Հենց որ վիդեոն հայտնվեց ինտերնետում, տես քանի հոգյակով կողքը կանգնել քեզ բացրկանելու։ Կտեսնենք։ Գնաց։ Սա էլ իմ պատմությունը։ Չեմ կարող քեզ հասկանամ, պապ։ Ոնց որ թե շփոթել ես կամ ինչ-որ բան էիր ուզում ասեիր։ Արի սենց պայմանավորվեք, տղա ջան։ Հիմա ինչ որ ասում եմ, սենց փշերի վրա մի ընդունի։ Այլ մի քիչ մտածի, նոր կտրուկ ռեակցիաներ դուր։ Չգիտեմ դու այդ աղջկան մտածելով ես փորձել պատիվը փրկել, բայց հիմա ինչ որ անում ես, ճիշտ ես անում։ Եթե չես լսում ինձ ու մեր երկրից չես գնում, ավ կլինի երեկվա ասածդ խոսքերին տեր կանգնես ու գնաս այդ աղջկա ձեռքից բռնես ու տուն բերես։ Եվ պատրաստվես հարսանեկան արարողության, ավելի ճոխ ու տպավորիչ, քան նախորդներ։ Չնայած հիմա ճոխությունների ժամանակը չի։ Գիտես վատը որն է, պապ, որ ինչ-որ բաներ են փոխվել, բայց չեմ հասկանում ոնց։ Փաստորեն դուրս էր գալիս այն ժամանակ ընկածին օգնելը նորմալ չէր, հիմա նորմալ է։ Կարիքավորին օգնելը նորմալ չէր, հիմա նորմալ է։ Հա, պապ։ Չեմ կարող հասկանամ քեզ, գիտես, պապ։ Այսինքն ի՞նչ է դուրս գալիս։ Դու խնդրի մեջ ես ընկնում, արդարացնում ես մի մարդու հալածում էիր։ Բա այն ժամանակ արդարացնեիր, այն ժամանակ կողքս լինեիր։ Ինչի հարսանիքի ժամանակ ասեցիր հել գնա, բերեիր ձեռից բռնեիր, ասեիր արի տուն, աղջիկ ջան։ Ինչ փոխվեց, պապ։ Որոշ մանր դրվագներ, Լևոն։ Այսինքն այն ժամանակ քո համար ամոթ էր փողոցային աղջկան տուն հարս բերել, հիմա չէ։ Այն ժամանակ ամոթ էր ընկածին օգնել, հիմա չէ։ Բա ուր մնացին քո պրինցիպները, պապա։ Ուր մնաց քո սկզբունքը։ Հայ ավանդապաշտ ընտանիքի մոդելը։ Ուր մնաց, պապ։ Շատ երկարացրիր։ Բայց ինչպես տեսնում ես, ուշադիր լսում եմ։ Շնորհակալ եմ քեզ, որ ինձ ուշադիր լսում ես, բայց կներես ես քեզ այսօր չեմ հասկանում։
Կհասկանաս։ Ժամանակը կգա կհասկանաս։ Այդ աղջիկը մեր տուն գալով երկու կարևոր հարց ա լուծում։ Առաջինը շեշտվում է, որ այդ վիդեոն տարածողները ոչ թե այդ աղջիկա պատիվն են ուզել վարկաբեկել, այլ իմ ընտանիքի ու իմ Անդվան հետ են խաղացել։ Երկրորդը այն է, որ մենք հասկացել ենք, թե ով այդ ստորության հեղինակը ու պատրաստ ենք ներողություն խնդրել ուժող կողմից, այսինքն Սոնայից ու իր ընտանիքից։ Պապ, ես ինչ օրն ես ընկել։ Փաստորեն ստացվում է, որ հիմա քո փրկությունը Սոնայից է կախված, հա։ Նաև ու պիտի ասեմ, որ քո ապագան էլ այդ աղջկանից կախված է։ Ինչքան ժամանակ է ես ասում եմ, որ իմ ապագան Սոնայի հետ է կապված։ Բայց թե հիմա այդ ոնց, այդ չեմ կարող հասկանալ։ Հիմա ներելու ժամանակներ են տված։ Պապ, չեմ հասկանում քեզ։ Կհասկանաս։ Հիմա գնա ու ասածներիս մասին մտածիր։ Տես, որ տարբերակն ես ընտրում ու ինձ տեղեկացրու։ Երկրից գնում ենք, թե շարունակում ենք օրինական երկրում պարզ մաքուր ճակատով ապրել։ Ինձ թվացել է միշտ, որ ես պարզ ու մաքուր ճակատով եմ ապրում։ Իմ հոր արդար վաստակած քրտինքով։ Փաստորեն սխալվել եմ։ Լևոն, ո՞նց ես տղես։ Ընտիր, մամա ջան, հերս դարձի է եկել։ Խմած ես Լևոն, ինչ ա եղել։ Դու ավելի լավ գնա պատրաստություն տես։ Հարսիդ տուն եմ բերում։ Ինչ հարց այ տղա, Լևոն։ Լևոն ջան, մի բան ասեմ։ Սոնան ստիպողաբար սրճարան չէր գնա։
Չես խանգարում։ Արի նստի Լիլ։ Շնորհակալություն։ Դե լավ է, որ չեմ խանգարում։ Ուր գնաց։ Չգիտեմ։ Մենակ ինձ զգուշացրեց, որ պատրաստություն տեսնեմ, որովհետև հարսին տուն ա բերել։ Լավն ու մեր տղեն։ Ես հպարտանում եմ իրանում։ Կոնյակ կխմես, թե գինի։ Ես գիտեմ, դու կոնյակ միայն քո սիրուհու հետ ես խմում։ Կարող եմ ասել սուրճ բերեմ։ Կուզես։ Ոչ։ Սուրճ խմել եմ արդեն։ Կարայի հետ։ Եվ շատ հետաքրքիր դրվագներ եմ դիտել իմ ամուսնու կյանքից։ Հաստորեն պլանս աշխատեց։ Ինչի կպատասխանես, որ տեղն է ինձ, ահա տեղն է, բայց ոչինչ, քիչ մնաց Սանջան, ամեն ինչ լավ կլինի։ Լիլ ասում են, չափավոր խանդը կնոջը գեղեցկացնում է։ Ես դրա կարիքը չունեմ, սիրելիս։ Բնությունը իմ հանդեպ շատ շռայլ է գտնվել։ Լիլ, դու գարասկոպովին չէիր։ Իսում էր քո նոր հետաքրքրության օբյեկտը լրագրողիկ է, ինչը արդեն աստղերով եք հետաքրքրված։ Ահա, կարի չէիր, չէ՞։ Ճիշտ ես հիշում։ Ու գիտես, կարիճները չեն սիրում, երբ որ էմալապատ գարշոկը իրան դնում է խրուստալի վազայի տեղ։ Ոնց եմ սիրում քո այդ խայթոցները։ Կարան շատ ճոխ է պատմել, հա։ Աչքի տեսած եմ։ Ավելին ասեմ, անմահացրել է։ Ապրի ինքը։ Ապրի։ Եթե խնդրես, որ ուղարկի ծանոթ կայքերը, տարածեն դա։ Հիասքանչ կլինի, հիասքանչ։ Ես չֆայմեցի դա։ Դու ինձ ձեռ ես առնում Գարեգին։ Վերջապես կասես, թե ինչ է կատարվում։ Ինչի մեջ ես հայտնվել։ Ու ինչի ինձ ոչ մի բան չես ասում։ Իսկ դա քեզ հետաքրքրում է, Լիլ։ Այսօր շատ լավ էր։ Նույնիսկ շփտում էր։ Լուրջ շփտում էր։ Ինձ էլ կոմպլիմենտներ արեց։ Ուրեմն հաստատ լավ է։ Բա որ ասում էի չէիր հավատում։ Ձեր դեմքը շատ ծանոթ է, բայց չեմ կարող հիշեմ, թե որտեղից։ Ճիշտ ասած, Սերոփին էլ ասեցի այդ մասին, բայց մի տեսակ տրամադրությունն ընկավ։ Հա, տրամադրությունը ընկավ։ Հա, բայց բժիշկն ասեց, որ դա նորմալ երևույթ է։ Ցավերի հետ է կապված։ Խնդրեմ, գտակ մի հատ կարդամ ուղակի հեռախոսից մեջ լիցք չկա։ Այդ սա հաստատ այդ հարուստների սարքած գործերն է եղել։ Այդ աղջկա գլխին սարքեցին հաստատ։
Դու գոնե հասկանում ես ինձ ինչ ես հարցնում։ Քո կարծիքով նորմալ է քո հարցը։ Դու երևի եկել ես իմանալու, թե ինչու են ինձ բերման ենթարկել, չէ՞ Լիլ։ Իհարկե Գարեգին, որովհետև դու տան ժամանակ չունես իմ հետ երկու բառ փոխանակելու։ Բայց ժամանակ ունես ինչ-որ նորահայտ լրագրողի հետ նախաճաշելու։ Այ հենց այդտեղից էլ սկսեիր, թե չէ, հասար հյուսիս, հարավ։ Քո գեղը հասար Լիլ։ Դե բավական է իսկականից, գիտես, արդեն հերիք է։ Ես շատ հպարտ եմ, որ այդ գյուղում եմ ծնվել ու մեծացել։ Իմ հայրը իր 4 երեխուն էլ ուղարկել է բարձրագույն կրթություն ստանալու։ Ես չեմ ամաչում իմ արմատներից։ Էսի չարաշկա, էսի ինչ մետամորֆոզներ են կատարվում կնոջս հետ։ Տիկինա, սիրելիս, էդ երբ տենց հեղափոխվեցիր։ Փաստաբանս քեզ կզանգի, որ բաժանման հարցերը լուծենք։ Փաստաբանիդ եմ ես վճարելու։ Չէ, նեղություն մի քաշի, ես իմ մասնաբաժնից կտամ։ Հետ արի։ Լիլ։ Արի նստի։ Ինչի համար։ Նստի, ինձ մի ջղային ասեմ։ Լիլ, գլուխս պայթում է, ձեռքը դիր ճակատիս, հա։ Դեռ փաստաբանը չի ծնվել Լիլ։ Մենք դեռ ամուսիններ ենք, չէ՞։ Գնում ենք Սոնա։ Ուր։ Տուն։ Մի քիչ չես ուշացել ոնց որ։ Արա դու ձենդ կտրի։ Լրիվ գժվել ես։ Ինչ ես անում։ Առաջ ենք Սոնա։ Թող ձեռքս։ Ես լսում ինչ ասում։ Տիգրան, դու մի խառնվի։ Սա հիվանդանոց է։ Խնդրում եմ ձեր հարցերը դրսում պարզեք, լավ։ Գներ եկել իմ ես։ Դու գոնե հասկանում ես ուր ես եկել։ Իմ աղբերը դեր պատճառով է ստեղ հայտնվել։ Որովհետև դու ու քո ընտանիքին ինձ խայտարակեցիք։ Այ դրա պատճառով է իմ աղբերը ստեղ հայտնվել։ Ես չգիտեի։ Որ ձեզ շատ խնդրեմ, մեզ 5 րոպե ժամանակ կտակ, մենք զրուցենք, աղմուկ չենք անի, խոստանում եմ։ Լավ։ Սրան էլ ասա թողոթը մաքրի։ Գարքին խոսալ է, ո՞։ Սոնա, ես եկել եմ, որ քեզանից ընդամենը մի շանս խնդրեմ։ Մի հնարավորություն։ Ինձ մի հնարավորություն տուր։ Ես ամեն ինչ կուղեմ։ Ու եթե զգաս սխալվել ես, ես քեզ խոսք եմ տալիս։ Դրանից հետո քեզ չեմ անհանգստացնի։ Կանես նենց ոնց ճիշտ ես գտնում։ Իմ ուզածը ընդամենը մի շանս է։ Հնարավոր չի։ Դու ոչ մի շանսի արժանի չես։ Այս ամեն ինչը քո պատճառով է եղել։ Սերոբը քո պատճառով է հիմա այնտեղ պարկած։ Քո ու քո ընտանիքի։ Մենակ
ահավոր վիճ են։ Չէ, մի անհանգստացեք։ Խոսեն իրար կհասկանան։ Դուք գնում եք։ Հա, երևի։ Այդ խեղճ աղջկան մենակ մի թողեք։ Կարող են նեղացնի այդ տղան։ Ընդմիջ մանայի կգնում։ Հա, քանի սերոփը քնած էր, ասեցի մի կտոր ֆանել ես ուտեմ։ Ուզեք։ Չէ, մերսի, անուշ արեք։ Լավ, ես ներս գնամ, բայց դուք էստեղ մնացեք, լավ։ Լավ։ Ես քեզ հասկանում, բայց խնդրում եմ, արի գնանք ուրիշ տեղ խոսանք։ Չեմ կարա, Սերոփի մոտ պետք է մտնեմ։ Երեկվանից չեմ տեսել, ինչ ունես ասելու այստեղ ասա։ Ախր ստեղ հարմար չի, լավ ես հասկանում։ Իսկ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում քեզ այստեղ հարմարա թե չէ։ Եթե մի քիչ էլ երկարացնես, բառ չեմ խոսա հետդ։ Լավ, ստեղ կասեմ։ Ես շատ կարևոր բան ունեմ ասելու։ Ասա։ Սոն, մերոնք ուզում են գան ձեր տուն։ Ձերանցից ներողություն խնդրեմ։ Ու նորից քո ձեռքը խնդրեմ։ Սոն, ինչի ես այս վիճակում։ Ընկեր Հովհաննիսյան, եթե իմ ես դժվարին պահին, դուք ինձ չպիտի հասկանան, չպիտի իմ կողքին լինեք, ինչ ասեմ, ազատեք ինձ աշխատանքից։ Ահավին եմ բաց փողոց ձարկարի։ Ոնց եմ բաց թողել։ Քնիչն ասես դրան ու լակոտին բռնել են ու մեղադրանք են առաջադրել։ Ես չգիտեմ, թե Տիգրանյանը ինչ արժանինքների համար է Երանեսյանին կարգել Իսրայելի պաշտպան։ Թեպետ Տիգրանյանի ընտանիքն էլ մի բարի պտուղ չի։ Բոլորս դեռ հիշում ենք Տիգրանյանի տղայի նախկին հարսնացուի պատմությունը։